Գաղափարը միանշանակ ընդունել է, որովհետև մենք բազմիցս խոսել ենք մեկ պատուհանի ինստիտուտի կարևորության մասին, որպեսզի քաղաքացին մեկ խնդիր լուծելու համար 10 պատուհան եւ 10 կառույցներ չմնա։ Ագարան Տիգին Տիգրանյան, ինչու ենք մենք հիմա տալի հարցադրումներ, որտեւ այո, օրենքը ընդունվելուց հետո հիմա մենք շարունակում ենք թե սոցիալական ծառայություններից, թե քաղաքացիներից գալ բազմաթիվ հարցեր, օրինակ հաշմանդամություն ունեցող քաղաքացիներ դիմել են ինձ որպես հանձնաժողովի նախագահ, ասում են միասնական կառույցի դեպքում, օրինակ Ավանից ինքը ինչպես է գնալու մեկ քաղաքի մյուս ծայրը այդ մեկ պատուհանից օգտվելու համար։ Այո, տարիներ շարունակ, շատ երկար տարիներ շարունակ այս համակարգը եղել է, այո, համաձայնեմ, ամենակոռումպացված համակարգներից մեկը։ Երբ մահացածները ստանում էին տարիներ շարունակ թոշակ, հետո չգիտես ինչի այդ մահացածները գնում էին քվեարկելու, երբ որ ասենք, չգիտեմ, 1 միլիոն ամսական կամ 2 միլիոն վարկ մուծողը օգտվում էր, հա, ընտանեկան նպաստից, բայց մենք պիտի հասկանանք մի կարևոր բան, մենք չպիտի, հա, ունքը, հա, շտկելու փոխարեն նաև աչքը հանենք, ասվեց իմ գործընկերոջ հարցինի պատասխան, կառավարության հարգարժան ներկայացուցիչ, որ անգամ մենք չունենք համակարգված դերևս միասնական տեղեկատվական բազա։ Մենք ունենալու ենք սոցիալական աշխատողի խնդիր, որովհետև դա իսկապես իմ կարծիքով շատ լուրջ մասնագիտություն է, որպիսի կարողանա աշխատել այդ խավի հետ։ Չեք կարծում, որ դեռևս համակարգը իսկապես պատրաստ չէ այս կարևոր ինստիտուտի, մեր պատուհանի ինստիտուտի ներդերմանը։ Մենք պիտի խոսենք այս խնդիրների մասին, որտեղ հունվարի 1-ից հետո, երբ իմ կարծիքով մենք ունենալու ենք բազմաթիվ խնդիրներ միասնական կառավարման հետ կապած, իդեպ նաև ես հետևում էի կառավարության նիստին, եթե չեմ սխալվում, ֆինանսների նախարարներ բազմաթիվ լեգիտիմ մտահոգություններ ներբարձրացնում այս համակարգի հետ կապված։ Մեկս եւ ևս մեկ անգամ հաշվարկեք ձեր հնարավորությունները, ռեսուրսները։ Եվ երկրորդ, դուք այդպես էլ հստակ չպատասխանեցիք հարցին, քանի մարդ է ի վերջո կորցնելու աշխատանքը։ Շնորհակալություն։